Parev te sireli hayrena gisner, aysorva zegutis nüte dohur nüte, yev gvera peri, artsakhahanutyan pırni degahanutyan vera peryal, yev Hayastani varchagarki vera permunk, ays antyal in amisnerun yev nerga kanime şaptva entatskin vor Hayastani garevor khagakatsiner galanavorvetsan Azerbaycani gome yev sagayn Hayastani varchagarkh lur mnats. Սկսինք ինը ամսվա շրջապագում են, երբ Ադրբեջանը Պերցորի միջանցքին անցագետ տրավ իր զինվորականներով, բահագներով, ռուս խաղաղապահներու ներկայությամբ և Հայաստանի կառավարությունը վարչագարկը լրեց. Եթե ցայն հանեց, չկորած, չջճած, չզայրացավ, իրավունքը հայության չպաշտպանեց, հայ քաղաքացիները Արցախի հայությունը անդեր թողուց, անպաշտպան և թելադրեց, որ Ստեփանագերտը պետք է փանակցի Բաքուի հետ, ինչ իմաստ ունի ռադի, 120,000 ժողովուրդ փանակցի 8 միլիոնի ավելի ադրբեջանցիներու հետ, որոնք սպառազինված և իրենց հրասայլերը զետեղաց էին Ղարաբաղի շուրջ և ժողովուրդը գբային ծովի մեջ. Ինչ պիտի ըլլար և գագնգալվեր Հայաստանի վարչագարկը. Օրնի փուն սպյուրքը արդում բահեր, որպեսի ցույցերն են, ցույցերն անտին, բահանչեն, որ Արցախահայությունը իր մարդկային իրավունքին դեր թարնալով գարենա հաղորդակցի իր մայր հայրենիքին հետ. Հարցը ած էր Հայաստանի վարչագարքի համար, Արցախահայությունը հայ են, մեկ, երկու, Արցախը Հայաստանի կամ ոչ, իմ եզրագացությունս, դրամապանությունս անևոր Արցախահայությունը հայ է, և Արցախը Հայաստանի ամբողջական հայկական հողատարածք է. Եվ սակայն Փաշինյանը հրճագեց Արցախը Ադրբեջանի տարածքային մաս է։ Կարելի է ընդունիլ նման հայտարարություն մը Հայաստանի վարչապետեն։ Ես կսեմ ոչ, և անոնք, որ հայոց պատմության դեղյակ են, և հազայնար պսանին լիգավնեշնի հայդարարության դեղյակ են բիլիցեմ, որ ոչ, սխալ է Նիկոլ Փաշինյանը, աբասկային հայդարարություն է, թադաբարդելի է, անհարիր է Հայաստանի վարչապետիմը, ուրեմն Արցախահայությունը որոշեց անկախության
Kvyargutyun, nor ընդրություն Երևան եւ երկու շաբաթ չդեվալ Ադրբեջանը շրջապատեց եւ հարցագեցավ Արցախի Ղարաբաղի վրա Հայաստանի պետությունը որևէ պաշտպանական քայլեր արավ ոչ Pana kırgeç, voç, vorir kalkatiner başpane. Tivana gidagan garuçun suçta vavor, Evropagan yergirner Amerikan. Uvagi or gerbo miçameden, voç, vorovedev Hayastan'ı varg çuner. Գորսուն ցուցած էր իր վարգը, գորսուն ծնելով պատերազմը, քաղաքականապես սնանգացած և նոյեմբեր 10-ին յետքը, 2020-ին, որևէ Հայաստանի բարձրաստիճան պետական մարդիկ Չայցելեցին Ղարաբաղ։ Ինչու։ Բարձ է։ Ենթադրությունը ավելի դրամապանություն պետք է, որ Փաշինյանը ատ նոյեմբեր 9-ի պայմանագրի մեջ թեև չէ կրված, բայց հրաժարած էր Ղարաբաղցիներու պաշտպանությունը։ Որ Հայաստան պիտի չունենա փանակ Ղարաբաղի մեջ եւ Հայաստան որևէ գերբող Ղարաբաղցիներու աչագից պիտի չլա Այլ պիտի թողի որ Ղարաբաղցիները փանակցին Ադրբեջանի հետ Ասոնք իմ եզրակացություններս է եղած իրողություններու վրա Այդ քայլերը, որ արած է Հայաստանի վարչագահը, այդ է, և վերջը, Արցախի բարբումը, այդ ժողովուրդը ինչպես կրնա թիմանալ չափ երկար սովի, դարեցներ, երեխաներ, հղիներ, ուստի, Ինքնաշարժերու շարացյունը Ստեփանագերդեն հասան մինչև Գորիս անգազմագերբ առանց հսկողության թեև Գորիսի ժողովուրդը եւ մնացած հայությունը ժողովուրդը գսեմ ոչ պետությունը ժողովուրդը աչակցեցավ ատ իր հասկագիցներում բայց Հայաստանի պետությունը իր քաղաքացիներուն պետք եղած խնամք ու հոգատարությունը ցույց տվավ որովհետև վարչապետը համաձայնա ձեր Ալիևին հետ այդպես եւ արդյունքը դեցնանք 100 հազարի ավելի Արցախցիները քաղաքական եկան Հայաստան եւ մեկ սահման Ենթեբի մյուսը մեծ մասամբ Երևանի շրջակայքը գտնան դեղավորվի ինչպես որ կարելի է բայց գլխավոր հարցը ած է Ղարաբաղի պետական բարձրաստիճան մարդիկ Ադրբեջանի ոստիկաններու եւ զինվորներու գոմե գալանավորվին եւ գցուցածրին հերադեցիլի մեջ նահանգներ վարչապետ զինվորական բարձրաստիճան մարդիկ քաղաքական մարդիկ
Voron kunin Hayastani kakatsiyutyun. Hayastani bedutyunu gam varçabede gam varçagarkı. Voryeve başvanutyun tsuys tvavatsunts. Gam pogokets Azerbaycanin vor Hayastani kakatsiner gts galanavorvin. Voch. Ade hartsa. Երբ որ քու բեդությունդ ներգացնող վարչագարկը չի պաշտպաներ իր քաղաքացիներուն, ի՞նչ կգոչես այդ։ Ինչ պետք է ընել այդ վարչապետին և վարչագարկին, որ իր քաղաքացիներուն գլքե, որ իր թշնամին գալանավորե և ցուցադրե հանրության։ Ես փարչեմ կտնար, շատերսին թավաճանություն, ուրիշներ հայոյեցին, ուրիշներսին ցույցեր պետք է կազմակերպվին, այո պետք է ցույցեր կազմակերպվին Երևանի գլխավոր հրապարակի վրա, որում պետք է մասնակցին թե արցախցիները և թե հայաստանցիները, որպեսի աս ամբադասխանադու աբասկային աբիգար սնանգացած վարչագարկը հերանա, որովհետև աս վարչագարկը բադիվ չի բերեր հայության, որովհետև հրաժարեցավ հայկական հողերեն, գցեմ հայկական, որովհետև այդ հողերեն, որ հրաժարեցավ, բոլոր հայության կպատկանի, Միացյալ Հայաստանի հողատարածքն է։ Եվ վարչապետը գերտա գրանադա, որպեսի նախապայմաններու նախաքիցը կազմե խաղաղության պայմանագիրի։ Ինձի պատադրեցեք ինչ է ածխաղության պայմանակիրը, որ եվ է դեղ հստագոր են կրված է, ինչ պիտի լա ատ պայմանակվի վերջին ամպոպումը, իմաստը, ոման գսեն ավելի հողեր բիտզիչի Հայաստան են, Արարատյան շրջան են, Եվ դավուշի շրջան են, որովհետև ներգա Հայաստանի վարչապետի համեմատ Հայաստանի հողատարածքը 29,840 կիլոմետր է, այդի չսեր որացի գա պսկտված մնացած ջզմված Հայաստանի հողատարածքն է, զինաթաթարի սահմաններով արևմտյան սահմանը, արևելյան սահմանը բռնակրված է մեծ մասամբ հայկական հողերը Ադրբեջանին, 7 շրջանները, ներկայիս Դաշտային և Լեռնային Ղարաբաղը, Արձվաչենը, Քարթվանը, Նախիջևանը, ասենք հայկական հողեր են, որ ներկա վարչագարկը զիջած է Ադրբեջանին։ Մեծ թշնամին գիսալուրության մեջ գծված է իր որսին, Թուրքիան, Էրդողանը, որպեսի նա Հայաստանը Ադրբեջանի հետ այդ խաղաղության պայմանագիր գոչված անիդյալ թուղթը դեսնե և ըսե, որ ուրիշ պայմանագիր մնա պիտի ստորագրես, որ գզիչիս արևմտյան Հայաստանը, գզիչիս Գարս Արդահան Իգտիր Սուրմալուն և գճանչնաս ներգա զինաթաթարի սահմանը Հայաստանի և Թուրքիո միջև։
Այսինքն բիդիզի չիս Թուրքիո մոդավորաբես 100,000 քառակուսի կիլոմետրեն ավելին Վան, Բիտլիս, Երդրում, Դրաբիզոն, Գարց, Արդահանի, Տիր, Սուրմալու. Այս է հայության ուզած խաղության պայմանագիրը. Ասիկա բարձ անձնադուվության ամբողջական հանձնումն է թե Թուրքիին և թե Ադրբեջանին. Այս է հայության ուզածը. Իմ կարծիքով ոչ. Պետք է հայությունը սկսի քորալ, ջճալ, բորալ և հերացնել ասվարճագարկը նախ կանադ խաղաղության պայմանագիրը ըստորագրելը և հաստատել ժամանակավոր անցումային կառավարություն 1 տարի տևող դեր գանկնի արցախահայության պահանջադերը լա Վիլսինյան իրավարար վճրին և League of Nations-ի հողադարածքին, ամբողջական միացյալ Հայաստանի հողադարածքին 162,000 քառակուսի կիլոմետր, ազ իրականացնելու միակ միջոցը երկու է, մեկը թաշնագիտություններ ունենալ, եվրոպական երկիրները և Ամերիկայի միացյալ նահանգները, երկրորդ ազ հարցի լուծումը դանի միջազգային դատարան։ Ազ քայլերը անհրաժեշտ են, որպեսզի հայությունը ոտքի կանգնի և հայ անունը իր արժանի պատվությունը վերականգնի։ Որովհետև ներկայի ստաց վարճագարկը ստորացուցած է։ Որպեսի աց ամբողջությունը գադարյալը լա, Հայաստանը բիդի լա համահայկական պետականություն։ Այսինքն բոլոր հայերը իձն է, որ հայկական նարուն ունին Հայաստանի քաղաքացին Հայաստանի ժողովուրդը պիտի ըլլա 10 կամ 11 միլիոն։ Կարելի, այո, ցամանատրությունը պիտի փոխվի։ Ժողովուրդը պիտի աջակցի իսկական պետության գործունեության և ոչ թե ներգավարչագարկին։ Հեռանկար պիտի ունենա, որ հաջորդ 3-5 տարվա ընթացքին Հայաստանը դարձնե սպառազինության արդյունաբերության կենտրոն։ Արդյունավետ ձիլերը նետված են։ Հատ բարակային է, որ մենք պիտի գարենանք ներքսաբես կայքայել Ադրբեջանը և դիրանալ Արցախի հողադարածքին 7 շրջաններուն Արձվաշենին, Քարթվանին և Նախիջևանին։ Եվ հույսով եմ, որ միջազգային դատարանի մեջ պիտի հաստատվի, որ Հայաստանի հողադարածքը 162,000 քառակուսի կիլոմետր է և ոչ 29,800 քառակուսի մետր։ Պիտի ունենանք անվանական Հայաստան և ներկա ճզմված բզգտված Հայաստանը, ազ աջորդ 3-4 տարիներու ընթացքին բզգտված Հայաստանը պիտի ընդլայնվի և անվանական Հայաստանին հողադարածքին դեր դառնա։ Ադ է հայուն դեսլագանը, ադ է արդարոնեն հայության դրված հողադարածքը և ադ է արդարոնեն
որ արցախցիները քաղաքականության ծուբը ցկած վերադառնան իրենց պաբենական հողերուն եւ ոնդեղ ապրին խաղաղ եւ բարեվիճակ թրության մեջ Աստեցլական միդունենա ամեն մեկ հայ, որ ինքսինքը հայգս կա, իսկ անոնք, որ հայանուն ունին, սակայն հայկական հողը Ադրբեջանի գանցնին, չեն չիդեր ինչ կոչել, բայց պետք է հերանան իրենց ներկաբաշտորները։ Անց խոսկերով գավարդեմ այսօրվա մեր զեգույցը. Tzeltsut.